Հարգելի գործընկերներ, արտադատական գործընթացակարգերի մասին Ռուան Վարդևանյանն ասաց, չավելացնում։ Իրոք մի քիչ պարադոքսալ իրավիճակ է, կառավարությունը շատ հաճախ գնում է դատաների բեռնաթափման ճանապարհով եւ առաջարկում է արտադատական ալտերնատիվ մեխանիզմներ։ Այս դեպքում արտադատական մեխանիզմը փոխանում է դատաների ծանրաբեռնում։ Բայց մեկ էլի շատ կարևոր խնդիր կա, դա բողոքարկումների խնդիրն է։ Բողոքարկումն եւ սև ցուցակի խնդիրը, այսինքն սրանով մենք ինչ ենք հնարավորություն ենք տալիս։ Նախ շատ բարձրացնում ենք բողոքարկման գործընթացը։ Ընդունենք, որ եթե 46-րդ 46-ից 51 հոդվածները հանում ենք, խիստ բարձրանում է բողոքարկման գործընթացը, եւ դրանից բացի տվյալ մարմինը, ասենք գնում իրականացնող մարմնի ղեկավարը կարող է որևէ կազմակերպության, որը մասնակցում է մրցույթին, ինչ-ինչ պատճառաբանությամբ մտցնի սև ցուցակ։ Դե տոնգի դատարաններում բացատրի, որ ասում դու ուխտ չես։ Ավելի ճիշտ չինն է արդյոք, որ սև ցուցակ մտցվի, այսինքն ընկերությունը մտնի սև ցուցակ, չեզոք անկողմնակալ մարմնի որոշմամբ։ Ինչ դրամաբանություն կա, որ գնում իրականացնող մարմինը ինքն է որոշում, այս ընկերությունը արդեն լավն է, լավը չի։ Մեր բողոքի ընդվզման հիմնական խնդիրը դա է, եւ ճիշտ ասած ցանկանայի, որ զեկուցողը դրան ավելի մանրամասն անդրադառնալ, այսինքն ստակ կառավարելի գնումներ կազմակերպելու միտումը այլ մեջ պարունակում է ամենից։ Հիմա իմ գործընկեր Ապանոն Ավետիսյանը սոցապն է աշխատանքի եւ սոցիալական արծեի նախարարության մի հատ դեպք բերեց, ես էլ կարող եմ օրինակ դեպքի շարունակել, որ նույն հաշվեքնիչ պալատներ ուսումնասիրեմ եւ մենք քննարկեցինք։ Խնդրում եմ, պարոն Խաչատրյան, շնորհակալություն, լավ չմանա, բայց քնթե որ անդրադառնանք բանալը։ Զովինար Վարդանյան, անում եք ելույթ։